Բարև, ես Սուսաննա Գևորգյանն եմ, եւ ինչպես մեր հաղորդաշարի անվանումն է հուշում, միասին բացահայտելու ենք աշխարհահռչակ գրոհե ապրանքանիշի ամենանոր արարական եւ ոճային նմուշները, որոնք ներկայացված են այս սպասարկման կենտրոն վաճառքի սրահում։ Ի դեպ, սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը, որը երաշխիքային սպասարկում եւ մասնագիտական խորհրդատվություն է ապահովում։ Pentru mek mi bam vor ți aner așcatan ca înorvaniți to hangăstuțiun e catarial confort ca pahovi, ure mi echecte să notați nem grohe smart control e recarvați un duo țânțuhi bolor în ara revoluționerii het. Nah, helații masin. Desec, miain այս երեք կոճակների միջոցով ցնցող ընդունելու արդեն լայն հնարավորություն ենք ունենում։ Այս երեքի միջոցով կարող ենք կառավարել եւ համատեղել երկու տեսակի գրոհե ռեին սփրեյները, ինչպես նաեւ տրիո մասաժ ֆունկցիան, այդ ընթացքում կարգավորելով ջրի ուժգնությունը։ Երրորդ կոճակը նախատեսված է ձեռքի ցնցողի հոսքը կառավարելու համար։ Այս ամենն այնքան պարզ է եւ հատուկ է այդպես արված, որ նույնիսկ երեխաները հեշտությամբ կարողանան օգտվել։ Անվտանգության մասին։ Նորություն չեն ջրի հոսքի տատանումները, որի հետևանքով ջրի ջերմաստիճանը կարող է դառնալ չափազանց տաք։ Գրոհեի հայտնի թերմոստատ համակարգը այս խնդիրը ևս լուծել է։ Լոգանք ընդունելու ընթացքում ջրի ջերմաստիճանը երբեք ձեր ընտրածից ավել կամ պակաս չի կարող լինել։ Իսկ Cool Touch տեխնոլոգիայի շնորհիվ արտաքին մակերեսը երբեք այդքան տաք չի կարող լինել, որպեսզի այրվեք։ Իրական կոմֆորտի մասին։ XXL չափի այս վերին ցնցուղը ունի միաժամանակ հանգստացնող եւ առիգացնող հատկություն։ Ձանր աշխատանքային օրվանից հետո տրիո մասաժ համակարգի շնորհիվ 10-15 րոպե լոգանք ընդունելուց հետո ձեր ուժերը կվերականգնվեն, իսկ Rain 2 ռեժիմները հանգիստ ամբողջական են դարձնում։ Ի հավելում նշվածի ասեմ, որ Smart Control համակարգը, ինչպես եւ գրոհե ապրանքանիշի գրեթե բոլոր ցնցուղները օժտված են Speed Clean մաքրման տեխնոլոգիայով, որը հնարություն է տալիս հեշտ եւ արագ ձեռքի մեկ բումով մաքրել ցնցուղի անցքերը կուտակված միներալներից։ Եվ մեկ կարևոր հիշեցում, որպեսզի գրոհե ապրանքանիշի սանիտարական տեխնիկան ձեր սանհանգություն ծառայի երկար եւ չկորցնի իր գեղեցիկ փայլը, խորհուրդ է տրվում հետեւել երաշխային կտրոնում գրված բոլոր պայմաններին եւ որպես խնամքի միջոց օգտագործել գրոհե Clean մաքրման հեղուկը։ Եվ վերջում շատ հաճելի կանաչ դետալ, քանի որ մենք բոլորս պետք է մտածենք նաև շրջակա միջավայրի պահպանության մասին, Grohe-ն ստեղծել է EcoJoy համակարգը, որը լոգանքի ընթացքում ջրի խնայողություն է կատարում, չնվազեցնելով կոմֆորտը։ Grohe-ի մասին շատ երկար կարող եմ խոսել, բայց ես առաջարկում եմ մեզ հետևելուց բացի ինքներդ այցելել սրա, որը գտնվում է Դավիթ Անհախտ 9 հասցեում, ֆրանսիական համալսարանի հարևանությամբ։ Դե, մինչ հանդիպում։